Բալուս հայրես դասին մենք ծանոթանանք dictionary data structure-ների հետ։ Բարի գալուստ Codetubes։ Ամեն շաբաթ մենք ավելացնում ենք տեսակային պրակտիկ վիդեոդասեր ծրագրավորման վերաբերյալ։ Մեզ մոտ դուք կարող եք գտնել վիդեոդասեր թե սկսնակ և թե փորձառու ծրագրավորողների համար։ Եթե ուզում եք բաց չթողնել հետագա վիդեոդասերը, ապա անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք լայք վիդեոները հավանելու դեպքում և կիսվեք ձեր հարցերով ու կարծիքներով մեկնաբանություններում։ Միացեք նաև մեր Facebook-յան էջին և խմբին քննարկումներին մասնակցելու և TT ոլորտի նորությունները բաց չթողնելու համար։ Dictionary-ները դրանք data structure-ներ են, որոնք հնարավորություն են տալիս իրենց մեջ պահել data-ն key-value pair-ների միջոցով։ Հիմա բերեմ օրինակ, որպեսզի ավելի լավ հասկանանք։ Օրինակ, եթե մենք պետք է պահենք մարդկանց աշխատավարձների մասին ինֆորմացիա, ապա այս դեպքում key-ը պետք է լինի մարդու անունը, իսկ value-ն նրա աշխատավարձը։ Key նշանակում է բանալի, value նշանակում է արժեք։ Այսինքն մենք միշտ բանալու միջոցով գտնվում ենք նրա մեջ պահող արժեքը։ Հիմա եկեք տեսնենք dictionary-ները իրական օրինակի վրա, դրա համար եկեք բացենք մի նոր օրինակ այստեղ մեր projects file-ում, եկեք գնանք եւ այստեղ կլիկ անենք new file icon-ի վրա եւ այստեղ գրենք dicts.py եւ եկեք մաքրենք մեր terminal-ը նախ եւ եկեք այստեղ ստեղծենք մեր առաջի dictionary-ին, որտեղ ինչպես նշեցի կպահենք մարդկանց անունները եւ նրանց աշխատավարձները եւ եկեք նաեւ պահենք ինչ որ մի փոփոխականի մեջ, variable-ների մեջ եւ այստեղ գրենք data, որը հավասար կլինի dictionary-ները այստեղ պահում են հետեւյալ ձևավոր փակագծերի մեջ եւ այստեղ առաջին էլեմենտը դա key-ն է, այն կարող է լինել string, կարող է լինել integer, մեր տվյալ դեպքում մենք պահում ենք անունը, դրա համար այն կլինի string, այսինքն text, եւ առաջին մարդու անունը այստեղ պետք է գրենք օրինակ John եւ նրա value-ն, այսինքն արժեքը պահելու համար այստեղ պետք է դնենք վերջակետ եւ եկեք օրինակ գրենք 2500, այսինքն $2500 է ասենք John-ը ստանում եւ եկեք հաջորդ էլեմենտը պահենք այստեղ եւ պետք է դրա համար դնենք այստեղ ստորակետ եւ երկրորդի key-ն այստեղ դնենք Julie եւ աշխատավարձը օրինակ եկեք գրենք 1500 եւ նույն կերպով եկեք ավելացնենք այստեղ Simon եւ եկեք այստեղ դնենք 3500 եւ այլն։ Սա կլինի մեր առաջին dictionary-ին։ Հիմա եկեք այն print անենք։ Print data այստեղ եւ եկեք run անենք մեր կոդը։ Ապա կտեսնենք, որ այն տպում է մեր dictionary-ն այստեղ, որը այստեղ, եթե տեսնում եք, մեր key-ն դա John-ն է, Julie-ն եւ Simon-ը եւ նրա value-ն այստեղ 2500, 1500 եւ 3500։ Այստեղ, ինչպես նշեցի, key-ն կարող է լինել նաեւ օրինակ թվեր, այսինքն այստեղ կարող են գրել 10, 15 եւ այլն, ուղղակի մեր դեպքում շատ ավելի լավ է տեքստ գրել, եւ նույնպես այստեղ value-ն կարող է օրինակ լինել list-ը, օրինակ կարող եք ողել John-ի, ասենք, ամեն ամսվա աշխատավարձը և դա, այսինքն 12 էլեմենտից բաժանված list կլինի, այսինքն 12 էլեմենտ կպահի, որտեղ ամեն մեկը կունենա ամեն ամսվա հետ կապված նրա աշխատավարձը, այսինքն value-ն այստեղ կարող է նաև լինել list-երի հավաքած։ Հիմա եկեք տեսնենք օրինակ ինչպես կարող ենք վերցնել Julie-ի աշխատավարձը։ Եկեք սա նախ վերցնենք կոմենտների մեջ և եկեք print անենք Julie աշխատավարձը, դա դրա համար պետք է նախ գրենք data-ն եւ ելի ինչպես list-երում էր, այստեղ դնենք հետեւյալ փակագծերը եւ նրա մեջ արդեն index-ի փոխարեն պետք է գրենք key-ն, այսինքն այստեղ պետք է գրենք Julie եւ եթե հիմա run անենք, ապա այն կտեսնենք, որ տպում է 1500, նույնը կարող ենք անել օրինակ նաեւ Simon-ի դեպքում։ Հիմա եկեք եւս մեկ այլ dictionary ստեղծենք, որը իր մեջ կպարունակի արդեն list-եր, այսինքն ոչ թե մեկ էլեմենտ կլինի value-ն, այլ կլինի list։ Օրինակ եկեք այստեղ գրենք data 2-ս եւ այն հավասար լինենք data dictionary-ի, այստեղ էլի նույն կերպ կարող եք սա իջացնել երկրորդ հատվածը, որպեսզի ավելի պարզ լինի, եւ այստեղ օրինակ թաբարեք ավելի լավ կարդալու համար ենք սա ընդամենանում, այստեղ օրինակ գրեք boys, որտեղ կպահենք տղաների անունները, եւ այստեղ արդեն value-ն կլինի տղաների անունները, բայց list, օրինակ այստեղ կլինի Armand, Rick, Andrew եւ Smith։ Եվ արդեն երկրորդ էլեմենտը դա կլինի այստեղ girls եւ ելի կլինի list այստեղ։ Եվ այստեղ արդեն ստորակետ պետք չէ դնել, քանի որ այն վերջի էլեմենտն է։ Հիմա եկեք այստեղ print անենք data 2-ը։ Եկեք այս առաջի print-ը վերցնենք կոմենտներում։
եւ run-անենք սա։ Ապա այստեղ կտեսնենք մեր dictionary-ին, որի key-երն են boys-ը եւ այստեղ girls-ը սխալ եմ գրել։ Դեռ նորից run-անեմ, որը կլինի key-երը boys-ը եւ girls-ը, որպես key, իսկ value-ները կլինեն list-եր, առաջինը կլինի Armand, Rick, Andrew, Smith list-ը եւ երկրորդը կլինի Julie, Laura, Nicole, Kim list-ը։ Հիմա օրինակ, եթե ես այստեղ ուզում եմ տպեմ մենակ աղջիկներին, այսինքն այստեղ կարող եմ վերցնել եւ որպես key-ին փոխանցել girls։ Եվ եկեք run-անեմ։ Ապա կտեսնենք, որ այն տպում են մենակ Julie, Laura, Nicole եւ Kim-ը։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչ կպատահի, եթե մենք այստեղից փորձենք վերցնել մի NPC արժեք, որը իրականում չկա մեր dictionary-ում։ Օրինակ տեսնում եք, որ մեր data-յում չկա Armand անունով Kim եւ նրա value-ն։ Եկեք տեսնենք, թե ինչ կպատահի, եթե մենք փորձենք այն վերցնենք։ Դրա համար եկեք սա վերցնենք կոմենտների մեջ եւ այստեղ print անենք data Եվ փոխանցեք որպես key-ն Armand եւ եկեք run անենք։ Ապա կտեսնենք, որ այն error է տալիս, key error, այսինքն այս key-ն չկա մեր dictionary-ում։ Եվ սրանից խուսափելու համար ավելի լավ կլինի օգտագործել dictionary get մեթոդը, get ֆունկցիան, այսինքն միանգամից key-ն փոխանցելու փոխարեն կարող ենք այստեղ գրել .get եւ այստեղ նոր փոխանցել Քին, այսինքն սա մեզ կվերադարձնի նան, այսինքն ոչինչ, ոչինչ արժեքը կվերադարձնի, դա կոչվում է նան, եթե հանկարծ այս արժեքը չլինի մեր dictionary-ում։ Այսինքն error-ի փոխարեն այն մեզ ցույց կտա, ուղղակի որ այս արժեքը չկա dictionary-ում, այսինքն այն նան կվերադարձնի մեզ։ Հիմա եկեք run անենք։ Եվ տեսնում եք, որ այն մեզ վերադարձնում է նան, այսինքն սա նշանակում է, որ այս key-ն գոյություն չունի մեր dictionary-ում։ Եվ հաջորդը եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք ինչ-որ արժեք փոփոխել dictionary-ի մեջ։ Օրինակ Julie-ի աշխատավարձը, եթե մենք ուզենք փոխենք 1500-ից սարքենք 2200, դա կարող ենք անել հետևյալ կերպով։ Այստեղ կարող ենք գրել data եւ նրան փոխանցել Julie-ի key-ն, որը հավասար կարող ենք դնել, ասենք 2200-ի։ Հիմա եթե մենք print անենք մեր data-ն նորից, ապա արդեն Julie-ի աշխատավարձը կլինի 2200 այս դեպքում։ Եկեք run անենք եւ կտեսնենք, որ Julie-ի աշխատավարձը այստեղ փոխվեց։ Եվ եկեք մի քիչ ավելի բարդ գործողություն անենք։ Օրինակ, եթե մենք այստեղ այս երկրորդ data-ում girls-ին եւս մեկ աղջիկ ենք ուզում ավելացնել վերջում, ապա girls-ի նախ պետք է այս data-ից key-ի միջոցով վերցնել այս list-ը եւ նրան append անել նոր element, եւ դա կարող ենք անել հետեւյալ կերպով։ Այստեղ կարող են գրել data 2-ս եւ նրանից վերցրել նախ աղջիկներին գլսը փոխանցելուց եւ այստեղ տալ append եւ այստեղ գրենք Աննա օրինակ։ Սա ուրեմն կկատարի հետեւյալը, նախ key-ին փոխանցելով կվերցնի այս list-ը, մեզ հետ կվերադարձնի այս list-ը եւ append-ի միջոցով վերջում կավելացնի նոր element Աննա անունով աղջիկը։ Հիմա եթե ես այստեղ print անեմ data 2-ը եւ run անեմ, այստեղ էլի girls-ը սխալ եմ գրել, ոնց որ միշտ։ Եվ եկեք նորից run անեմ ուղղելուց հետո, ապա կտեսնեք, որ girls-ում մենք նաև նոր element ունենք Աննա անունով աղջիկը։ Մենք նաև այստեղ element-ները փոխելու համար եւս մեկ ֆունկցիա ունենք։ Օրինակ, եթե մենք ուզում ենք մի քանի արժեք միանգամից փոխենք այս dictionary-ում, ապա կարող ենք օգտվել update ֆունկցիայից, այսինքն եթե ուզում ենք համ Julie-ի արժեքը փոխենք եւ միաժամանակ փոխենք նաև Simon-ի արժեքը, դա կարող ենք անել հետեւյալ կերպով։ Սա նախ եկեք վերցնենք կոմենտներում եւ այստեղ գրենք data get update եւ այստեղ նորից dictionary-ի նման դնենք հետեւյալ փակագծերը եւ այստեղ Julie-ի համար նախ նրա արժեքը գրենք 3600 եւ նաեւ այստեղ Simon-ի աշխատավարձի չափը փոխենք եւ այն գրենք այստեղ Simon եւ վերջակետ դնենք, գրենք ասենք 3300 Եվ update անելուց հետո եկեք print անենք սա։ Եվ run անենք։ Ապա կտեսնենք, որ այն Julie-ի եւ Simon-ի աշխատավարձերը փոխել է, սակայն John-ինը պահել է նույնը, ոնց որ այն կար։ Հիմա մեկ այլ ֆունկցիա ես որ կցանկանամ ցույց տալ, դա օրինակ, եթե մենք ուզում ենք միայն key-երը տպել հետեւյալ dictionary-ի մեջ, այսինքն ուզում ենք, եթե տեսնենք, թե ինչ key-եր ունի, եթե ուզում ենք տպել boys-ը եւ girls-ը, դա կարող ենք անել հետեւյալ կերպով։ Ընդհանրապես այստեղ պետք է տանք print եւ այստեղ գրենք data
2.keys.keys, այսինքն որը կվերադարձնի նրա միայն key-երը, բանալիները։ Եվ եկեք run-անենք, ապա այստեղ կտեսնենք, որ այն մեզ տալիս է boys եւ girls, որը մեզ վերադարձնում է list-եր։ Եվ նույն կերպ, եթե մենք նաեւ ցանկանում ենք տպել միայն նրա value-ները, դա կարող ենք անել հետեւյալ կերպով. Print եւ կարող ենք էստել data 2-ս եւ values։ Եվ եթե հիմա սա print անենք, ապա կտեսնենք, որ այն էստեղ վերադարձնում է միայն մեր value-ները։ Այսինքն Armand, Rick, Andrew, այսինքն այս մենակ մեր value-ներն է վերադարձնում առանց իրանց key-երի։ Մենք հետագայում ավելի մանրակրկիտ կաշխատենք dictionary-ների հետ մեր իրական օրինակների վրա, որտեղ էլ կտեսնենք ավելի նոր ֆունկցիաներ եւ նոր օգտագործման ձևեր dictionary-ների հետ աշխատելու դեպքում։